Բարև ձեզ, եթերում տնտեսական լուրերն են, ես Աննա Չիբուխչյանն եմ։ Ռուսաստանը Հայաստանի հետ ապրանքաշրջանառության շարունակական աճակ ընկալում։ Ռուսաստանի ԱԳՆ ԱՊՀ երկրների 4-րդ դեպարտամենտի տնօրեն Դենիս Գոնչարն ասել է, որ Ռուսաստանի Դաշնությունը ակնկալում է Հայաստանի հետ ապրանքաշրջանառության շարունակական աճ։ Անցյալ տարի փոխադարձ առևտուրը գերազանցել է բոլոր ռեկորդները, հասնելով 5 միլիարդ դոլարի։ Այս տարի նույնպես դրական դինամիկա ենք նկատում։ Հունվար-մայիսին 2022-ի նույն ժամանակահատվածի համեմատ առևտուրը աճել է 86%-ով, կազմելով 2.3 միլիարդ դոլար։ Ռեկորդային 3.3 անգամ ավելացել է Հայաստանի արտահանումը Ռուսաստան, ինչը թույլ է տալիս ասել, որ հայ արտադրողների համար ռուսական շուկան առաջնահերթություն է։ Ապագայում ակնկալում ենք առևտրաշրջանառության շարունակական աճ, հաշվի առնելով, որ հունիսի կեսերին զգալիորեն ընդլայնվել է Վերին Լարսի անցակետի թողունակությունը։ 10-ին տված հարցազրույցում ասել է Դենիս Գոնչարը. 2022 թվականին Հայաստանից արտահանման ծավալը միության երկրները աճել է 1.6 միլիարդ դոլարով, որը 2021 թվականի համեմատ ավելի է գրեթե 3 անգամ, ասել է ռուս դիվանագետը։ 44-օրյա պատերազմի հետևանքով քաղաքացիական անձանց շրջանում տուժած ընտանիքներին կհատկացվի 15.9 միլիոն դրամ։ Գործադիրի որոշմամբ 15.9 միլիոն դրամ կհատկացվի 2023 թվականի հուլիս և օգոստոս ամիսներին սոցիալական աջակցություն տրամադրելու համար։ Ներկայացվող նախագծով կարգավորվում են 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի Հանրապետության կողմից Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ սկսված պատերազմական գործողությունների հետևանքով քաղաքացիական անձանց շրջանում տուժած անձանց ընտանիքների սոցիալական աջակցություն տրամադրելու հետ կապված հարաբերությունները։ Ակնկալվում է 2020 թվականի սեպտեմբերի 27-ից Ադրբեջանի Հանրապետության կողմից Լեռնային Ղարաբաղի ուղղությամբ սկսված պատերազմական գործողությունների հետևանքով քաղաքացիական անձանց շրջանում անհայտ կորածների ընտանիքների ֆինանսական վիճակի բարելավում։ Հունվար-հուլիս ամիսներին Պետեկամուտների կոմիտեի կողմից ապահովվել է 1.265 միլիարդ դրամ հարկային եկամուտներ։ Հունվար-հուլիս ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի կողմից ապահովվել է 1.265 միլիարդ դրամ հարկային եկամուտներ և պետական տուժքեր, ինչը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի ցուցանիշից ավելի է 178.4 միլիարդ դրամով կամ 16.4%-ով։ Նախորդ տարվա համադրելի ժամանակահատվածի ցուցանիշում պղնձի խտահանքի, մոլիբդենի խտահանքի և մոլիբդենի արտահանման համար վճարված պետական տուրքի գումարները չներառելու պարագայում 2023 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում ապահովված հարկային եկամուտների և պետական տուրքերի աճը նախորդ տարվա համեմատ կկազմի 223.9 միլիարդ դրամ կամ 21.5%։ 2023 թվականի հունվար-հուլիս ամիսների ընթացքում հարկ վճարողներին և ֆիզիկական անձանց վերադարձվել է շուրջ 210.2 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի ցուցանիշից ավելի է 81.2 միլիարդ դրամով կամ 63%-ով։ Հայ-ուզբեկական առևտրական հարաբերությունները ունեն զարգացման մեծ ներուժ, Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն է ասել։ Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի գլխավորած պատվիրակությունը օգոստոսի 3-ին Ուզբեկստանի մայրաքաղաք Տաշկենտում մասնակցել է առևտրատնտեսական հարցերով համագործակցության հայ-ուզբեկական միջկառավարական հանձնաժողովի առաջին նիստին։ Չնայած նրան, որ Հայաստանի և Ուզբեկստանի միջև ապրանքաշրջանառությունը արագորեն աճում է, այնուամենայնիվ բացարձակ թվերը դեռ փոքր են։ Հայ-ուզբեկական առևտրական հարաբերությունները ունեն զարգացման մեծ ներուժ թե արտահանման, թե ներկրման առումով։ Ուզբեկստանի հետ տնտեսական հարաբերություններում զարգացում է ակնկալվում մասնավորապես ոսկերչության, ադամանդագործության, արդյունաբերության և գյուղատնտեսության ոլորտներում, նշել է նախարարը։ Նախարարը նաև հավելել է, որ ներկայում քայլեր են ձեռնարկում երկու երկրների միջև հարաբերություններին նոր թափ հաղորդելու ուղղությամբ։ Ակնկալվում է ակտիվ համագործակցություն հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության, գյուղատնտեսության, ինչպես նաև զբոսաշրջության ոլորտներում։ Եվ վերջում տարադրամի փոխարժեքի մասին։ Օգոստոսի 4-ի դրությամբ Հայեկոնոմբանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 383, վաճառվում 389 դրամով։ 1 եվրոն գնվում է 416, վաճառվում 429 դրամով։ Ռուսական ռուբլին գնվում է 4.01, վաճառվում 4.21 դրամով։ Այսօր այսքանը, կհանդիպենք երկուշաբթի։